հիշատակվում ենք, որ ամեն ինչ փորձում են խլել։ Մենք Ծառուկյանի կողքին ենք ու կլինենք։ Միակ դպրոցն է, քաղաքին միակ մարդն է, որ օգնում է, մեր երեխաները հաճախում են, ինչի սրանից էլ զրկվենք։ Ինձ թվում է բոլոր ծնողները այստեղ նստած բոլորն է կվկայեն։ Ինչ ունենք պետական ոչ մի բան։ Մեր քաղաքի համար կոնկրետ շատ մեզ օգնել է, աջակցել է Գագիկ Ծառուկյանը։ Աշոտյանը իրավունք չունի լինի կրթության, գիտության նախարար, քանի որ այդ խոսքերը, որ ինքը արտահայտվեց, դրա ոչ մի բարոյական իրավունք չունի։ Կրթության, գիտության նախարարի բերանից չի կարելի այդ բառերը լսվի, դոդ եւ այլն եւ այլն։ Արդեն 2 տարի է հաճախում ենք, շատ գոհ ենք, առհասարակ բոլորն էլ գոհ են, չգիտեմ, հնչված արտահայտություններն էլ սխալ են, այդքանը։ Այսինքն պատրաստ եք պայքարելու, հա, Ծառուկյանի հետ միասին։ Պայքարելու ու այո, դեմ ենք բոլոր արտահայտություններին, ինչ ասվել է նրա հասցեին։ Լավ կլինի իրար հետ լեզու գտնել, կոմպրոմիս լինի, ուրիշ ոչինչ։ Պահանջները ճիշտ է, պիտի կոմպրոմիս լինի, էլի։